Կառավարությունն այսօր Վանիստում 11 միլիոն դրամ է հատկացրել կենտրոնական ընտրական հանձնաժողովին։ Մայիսի 6-ին կայանալիք ազգային ժողովի ընտրություններում տեղամասային ընտրական հանձնաժողովների թիվը կավելանա։ Գումարը հատկացվում է տեղամասերի ծախսերը հոգալու համար։ Կառավարությունը հարկային բեռը թեթևացրել է փոքր և միջին բիզնեսի համար։ Եթե փոքր և միջին ձեռնարկությունները արտոնագրային վճարները ոչ թե ամսական, այլ երամսյակային կամ 6 ամսվա կտրվածքով իրականացնեն, կվճարեն ավելի քիչ։ Տաքսու վարորդներն այսուհետև մեքենաների տեղզնում կանցկացնեն տարվա մեջ 2-ի փոխարեն 1 անգամ։ Գյումրիում հաջորդ շաբաթվանից սկսում է տեխնոպարկի շինարարությունը։ Շենքի կառուցման համար համաշխարհային բանկի վարկային միջոցներից կառավարությունը հատկացրել է 1 միլիարդ 671 միլիոն դրամ։ Շինարարությունը կավարտվի 1 տարի հետո։